Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-մարտի տվյալներով 13-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտային արտադրանքի ներմուծմամբ և վաճառքով զբաղվող Philip Morris Armenia սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 431 միլիոն 506 հազար դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 1 միլիարդ 135 միլիոն 751 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 2 միլիարդ 295 միլիոն 755 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 182 միլիոն 68 հազար դրամ շահութ հարկի գծով է վճարել, 136 միլիոն 804 հազար դրամ եկամտային հարկի գծով, 1 միլիարդ 397 միլիոն 922 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 1 միլիարդ 376 միլիոն 552 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 338 միլիոն 160 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։